Նաեւ տեղյակ եմ, որ իրենք հանդիպումներ են ունեցել Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչների հետ, ի դեմս փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի հետ եւ քննարկել են արցախցիների դժվար այս իրավիճակը եւ դրանց լուծումները, այդ թվում նաեւ ծրագրերի որոշակի փոփոխությունների անհրաժեշտությունը։ Եւ այսօր խորհուրդը կանգնած է ծանր եւ դժվար որոշում կայացնելու փուլում եւ օրեր անց պետք է իրանք որոշում կայացնեն ինչ ճանապարհով են հետագայում շարժվելու, եւ ես քննարկել եմ իրանց հետ տարբերակները եւ նաեւ իմ աջակցությունը հայտնել իրենց։ Հանդիպման բաց մասում, պարոն նախագահ, հանդիպման բաց մասում դուք նշեցիք, որ կառաջարկեք ներկայացուցչության շենքում աշխատանքը էֆեկտիվ կազմակերպելու համար, նաև այնտեղ շարունակել, չի ընկալվի դա որպես զիջում։ Որոշումը վերջնական կայացնելու է խորհուրդը, որպես աջակցություն ես այդ պատրաստակամությունը հայտնել եմ, որպեսզի եթե իրենք կայացնեն որոշում հետագա աշխատանքները գրասենյակային պայմաններում անցկացնելու, ունենան նման հնարավորություն։ Իսկ հանրահավաք սպասվում է, պարոն Շահրամանյան։ Դա երևի խորհրդի ղեկավարները, նախաձեռնող խումբը կպատասխանի ձեզ։ Նախորդ